ժողովի ընտրություններին ընդառաջ մեր կուսակցությունը ներկայանում է բանիմաց արհեստավարժ պրոֆեսիոնալ թիմով, ովքեր իրենց նվիրումով պատրաստ են ծառայել մեր պետության կայացմանը։ Ազգային ժողովի ընտրությունները շատ կարևոր եւ ողջորոշ են լինելու մեր պետության համար։ Այստեղ ձևավորվելու է օրենսդիր եւ գործադիր մարմինը եւ այն քաղաքական ուժերը, ովքեր կարողացել են ապացուցել, որ նվիրյալ են, որ անկեղծ են, աշխատող, պետք է տեղ գտնեն այս խորհրդարանում։ Սիրելի հայրենակիցներ, մասնակցեք ազգային ժողովի ընտրություններին, ձեր ձայնը տվեք լուսավոր Հայաստանին, եթե ուզում եք ձեզ ներկայացնեն Էդմոն Մարուկյանը, Մարեթ Անդիլյանը, Արման Բաբաջանյանը, Գևոր Գորգիսյանը, մեր այլ բանիմաց գործընկերներ, ովքեր պատրաստ են իրենց մասնագիտական ներուժը ծառայեցնել մեր պետության կայացմանը։ Բարի երթ դեպի լուսավոր Հայաստան, թիվ 5 քվեաթերթիկ։ Եվ ուրեմն լուսավոր, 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 լուսավոր։ Սիրելի լրագրողներ, ձեզ համար տրամադրված է մեքենա, տեղավորվեք։ Երևանից հիմա շատ արդեն։ Երբեք չեմ դիմել պետությանը, որ այդ նպաստը ստանամ, աման չել եմ։ Որ նպաստը ստանամ։ Չէ, որ միայնակ եմ։ Թոշակ ստանամ։ Որ միայնակ եմ, ուրիշները 18։ Էդ էլ չեմ ուզում։ Իսկ իրավունք գնալու եմ ավանդներից, ոնց օգնեմ քեզ, շատ ճանաչում եմ։ Բարև ձեզ, ծամբար։